Այս այցի նպատակներ ուսումնասիրել պատերազմից հետո Գեղարքունիքի մարզի սահմանային գյուղերում մարդկանց իրավունքների հետ կապված խնդիրները, ինչ հարցեր են առաջ եկել, մասնավորապես խոսքը վերաբերում է այն զարգացումներին, որոնք տեղի ունեցան Գեղարքունիքի սահմանային գյուղերի հետ. Օրինակ, մանրամասն այստեղ ուսումնասիրությունների արդյունքում պարզեցինք, որ հարցեր կան, որոնք վերաբերում են արոտավայրերին, գյուղատնտեսությանն են առնչվում առհասարակ. Ունենք իրավիճակներ, երբ մարդիկ հնարավորություն չեն ունենալու ցավոք սրտի օգտվել արոտավայրերից։